Պարոնաբանջան, նախ պիտի շնորհակալություն հայտնեմ այս բացառիկ հնարավորությունը մեր լրատվական ծառայությանը տալու համար։ 2015 թվականը անցյալում է, իսկ այնինչ անցյալում է արդեն շատ քչերին է հետաքրքրում։ Մենք փոքրիկ հարց ունենք արդեն 2016 թվականի հետ կապված։ Մեր մարզում դրական տեղաշարժեր այս տարի ևս գրանցվեցին, ճանապարհաշինություն, տեխնոլոգիական կենտրոնի ստեղծում, այլ ծրագրեր, բայց շատ լավ գիտակցում ենք, որ մեզ հետ 2016 թվականը ենք տանում բազմաթիվ խնդիրներ, դրանցից թերևս գլխավորը միջազգային շուկայում բղնձի գների անկումը, քիմգործարանի անորոշ կարգավիճակը, Վանաձորում ճանապարհներ, սոցիալական ճանաչ վիճակ։ Ուզում եմ հասկանալ 2016 թվականին որ խնդիրներ եք ստանալ լուծում և ինչ առաջնահերթություններ կան։ Նախ միջև 2016 թվականին անցնելը, իրոք պետք է նշել, որ 2015 թվականը լուրջ մարտահրավերների տարի էր բոլորիս համար։ Այդ մարտահրավերները կշարունակվեն նաև 2016 թվականին բնականաբար, բայց կարևորը նաև, որ տարեվերջում, երբ որ դու քո աշխատանքը սկսում ես իմի բերել, այսպես փոքրիկ ինքդ քեզ համար հաշվետվություն տալ, անկեղծ ասած շատ կարևոր է, երբ որ դու քո գործառույթների մեջ ամբողջական խնդիրները կարողացել ես կատարել։ Չնայած այն մարտահրավերները, որ դուք նշեցիք, Սարգսիս ջան, դրանք երկարատև աշխատանք են պահանջում, որպեսզի մենք կարողանանք այդ բոլոր խնդիրների լուծումները տալ։ Ինչ վերաբերում է 2016 թվականին, ապա պետք է ասեմ, որ 2016 թվականը նորից լուրջ մարտահրավերներով լի տարի է լինելու, կապված նաև աշխարհաքաղաքական իրավիճակի հետ։ Հայաստանի Հանրապետությունը, չնայած լինելով իր չափով և բնակության թվով շատ փոքր երկիր, այնուհանդերձ աշխարհաքաղաքական իրավիճակի այս պրոցեսներից չի կարող դուրս մնալ։ Եվ գիտեք, համաշխարհային շուկայում մետաղի գների հետ կապված, բնականաբար իր բացասական ազդեցությունը թողեց նաև մեր մարզի վրա, որովհետև մեր մարզը արդյունաբերական մարզ է, և ցանկացած համաշխարհային շուկայի գնային տատանումներ անմիջապես ազդում են մեր մարզի տնտեսության վրա։ Այս առումով ես մի փոքր լավատես եմ, և ինձ թվում է, որ 2016 թվականի առաջի եռամսյակին այս գնային վիճակը կպահպանվի, բայց համոզված եմ, որ երկրորդ եռամսյակից հետո որոշակի դրական տեղաշարժ կլինի մետաղի գների բարձրացման հետ։ Իհարկե սա, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, կախված է նաև աշխարհաքաղաքական իրավիճակում ինչ զարգացումներ կլինեն։ Համենայն դեպս այս առումով լավատեսությունը չի խանգարում, որ մենք 2016 թվականի մեր ծրագրերը կարողանանք լիարժեք մշակենք և կյանքի կոչենք։ Այն ծրագրերը, որ մենք 2015-ին սկսել ենք, իհարկե դրանց մի մասը մենք ավարտին կհասցնենք 2016 թվականին, որովհետև 15-ը զուտ քանի խոշոր ծրագրերի մեկնարկների տարի էր, որը կավարտվի 2016 թվականին։ Խոսքս վերաբերվում է ձեր թվարկած տեխնոպարկին, որը մեր մարզի համար և ընդհանրապես Հանրապետության համար շատ կարևոր մի ծրագիր է։ Խոսքս վերաբերվում է Թումո կենտրոնին, խոսքս վերաբերվում է Սմարտ կենտրոնին, որով ես կասեի շղթայական իրար հետ կապված են, և մեր կրթության ոլորտում դա լուրջ հեղափոխություն էր։ Ինչ վերաբերում է առողջապահության ոլորտին, ապա առողջապահության ոլորտում նույնպես կունենանք 2016-ին լուրջ ձեռքբերում, և վերջապես կկառուցվի և կավարտվի Վանաձորի բժշկական կենտրոնը։ Գիտեք, որ Վանաձորի բժշկական կենտրոնը կառուցվում է պետական բյուջեի միջոցներով և Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով։ Ծննդատան մասը ամբողջությամբ Կարապետյանների ընտանիքն է իրականացվում։ Այնպես որ մենք կունենանք ժամանակակից բժշկական կենտրոն միջազգային բոլոր չափանիշներին համապատասխան։ Բացի շենքի կառուցումից մենք կունենանք, որովհետև ծրագրում արդեն իսկ ընդգրկված է, բժշկական սարքավորումներ և գույք, բոլորը ժամանակակից։ Կմնա միայն մեզ լուրջ մասնագետների խնդիրը լուծել, ես համոզված եմ, որ քանի որ այդ
աշխատանքները մենք արդեն իսկ մեր առողջապահության վարչության հետ միասին կատարում ենք, այսինքն նոր մասնագետներով փորձելու ենք համալրենք, այս մեկ տարին մեզ հնարավորություն կտա, որպեսզի մենք որակյալ մասնագետներ հրավիրենք մեր մարզում աշխատելու և իրենց ծառայությունները էլ ավելի որակով մատուցեն մեր բնակությանը։ Պետք է 16-ի համար առանձնացնեմ նաև ճանապարհաշինարարությունը, որը 2015-ին իրոք աննախադեպ էր։ Աննախադեպ էր, որովհետև 5 միլիարդ 500 միլիոն դրամի 2015 թվականին մենք ճանապարհաշինարարական աշխատանքներ իրականացրինք։ Գիտեք, Ստեփան Ավանոձուն ճանապարհը, որը շուրջ 13 համայնք իրար է կապում, այդ բնականաբար ճանապարհները իր դրական ազդեցությունը 2016-ին անպայման կտան։ Եվ տնտեսության ամենաշարժիչ ուժերից մեկը դա նաև որակյալ ճանապարհն է։ Ես վստահ եմ ու համոզված, որ գյուղատնտեսությունը հատկապես այդ տարածաշրջանում արագ տեմպերով կզարգանա։ Բացի այդ, ճանապարհաշինության մասով 2016-ին կուզենամ առանձնացնել նաև Տաշիր Գոգավան մեր միջև Վրաստանի սահման, այդ հատվածը, որը վարկային ծրագրով է իրականացվում, այն նույնպես 2016-ին կավարտվի, բայց ամենակարևոր ծրագիրը ես համարում եմ 2016-ին, որը կսկսվի ըստ ամենայն հավանականության գարնանը, դա Վանաձոր-Բագրատաշեն ճանապարհի շինարական աշխատանքներն են։ Ինչպես գիտեք, այդ ճանապարհը շատ երկար տարիներ ամբողջական երբևիցե չի վերանորոգվել, և ամենակարևորը այս պարագայում թունելների և կամուրջների նաև վերանորոգումն է։ Ճանապարհը կլինի առաջին կարգի ճանապարհ, մինիմում լայնությունը կլինի 6 մետր և բոլոր ստանդարտներին համապատասխան։ Այսինքն այն մեզ թույլ կտա, որպեսի մենք կարողանանք առևտրաշրջանառությունը էլ ավելի նորմալ ճանապարհով սպասարկել։ Միջպետական ճանապարհը մեզ համար շատ կարևոր, կենսական նշանակություն ունեցող ուղղակի ճանապարհ։ Վստահ լինելով, որ այդ ճանապարհը նույնպես մեր տնտեսության մեջ լուրջ զարգացումներ կմտցնի։ Բազմաթիվ են մեր 2016 թվականի ծրագրերը, բազմաթիվ են նաև գյուղատնտեսության ոլորտում։ Ինչպես գիտեք, գյուղատնտեսության ոլորտում վերջին տարիներին նույնպես լուրջ հաջողություններ են արձանագրել, իհարկե այդ հաջողությունները արձանագրվել է նաև պետական աջակցություն ցուցաբերվող այդ ծրագրերի շնորհիվ, որովհետև պետությունը վերջին տարիներին հողօգտագործողների կողքին կանգնում է և սերմացույի տեսքով և պարարտանյութի և դիզվառելիքի, հիմա արդեն ֆոսֆորական և կալիումական պարարտանյութի, այսինքն բոլոր այն խնդիրները, որ առկա են մեր հողօգտագործողների մոտ, պետությունը փորձում է այս պարագայում նույնպես ինչ-որ չափով աջակցություն ցուցաբերել։ Իհարկե, խնդիրները դրանով չեն վերջանում, կան նաև որոշ խնդիրներ կապված մի փոքր ավելի էժան գյուղատնտեսական վարկերի հետ, բայց վերջին 2 տարիներին կառավարությունը ամեն ինչ անում է, որ գոնե աղքատ համայնքներին դոտացիա վերցնի պետությունը իր ուսերին և համայնքներին ավելի էժան գյուղատնտեսական վարկեր տրամադրի։ Այնպես որ ծրագրերը բազմաթիվ են, Սարգսյան, բոլոր ոլորտներում, բոլոր բնակավարներում մենք ունենք լուրջ սպասելիքներ 2016 թվականի մասով, և պետք է ասել, որ ինչպես 2015-14 թվականներին մենք մեր գործառույթները լիարժեք կատարեցինք, վստահ եմ, որ 2016 թվականին նույնպես մենք մեր գործառույթները ամբողջությամբ իրականություն կդարձնենք և ժողովրդի մոտ հույսը, հավատը անպայման կարտնասնենք։ Շատ բարի պարոն Նոբալյան, մի առիթով խորհրդակցություններից մեկի ժամանակ կես կատակ, կես լուրջ ասացիք, որ ինչ ստանձնել եք մարզպետի պարտականությունները, ձեր մազերը սպիտակել են։ Ասում են, այն ինչ սև չէ, դեռ չի նշանակում, որ սպիտակ է, այսինքն մեր մարզում ամեն ինչ լավ չէ, բայց արդյոք շատ մոտ ենք վատին, ինչ եք կարծում, կոնկրետ սոցիալական իրավիճակի այդ լարվածության սրացման հետ կապված մի փոքրիկ գուցե նաև խոստում, որովհետև գիտենք, որ դուք ձեր խոստումները կատարում եք ի տարբերություն բազմաթիվ պաշտոնյաների։ Իրականում ես, երբ որ 2015 թվականը ամփոփում էի, արդյունաբերության մասով
մենք ունենք աննախադեպ աճ։ Շուրջ 194.4% արդյունաբերությունում աճ են կարձանագրել։ Բայց շատ դեպքերում ես ինքս ինձ հարցնում եմ. Լավ, աճը արձանագրելուց հետո մարդկանց մոտ սոցիալական խնդիրները մնում են նույնը։ Բայց սա զուտ տնտեսական հաշվարկներ են, որ մենք չենք կարող չներկայացնել։ Բայց ես պատահական չասեցի, որ ես լավատես եմ և այդ սոցիալական խնդիրները հաղթահարելու համար ուղղակի պետք է աշխատել, պետք է չարչարվել։ Եվ սոցիալական խնդիրներ ունեցողները մեզ հետ միասին, մենք սոցիալական խնդիրներ ունեցողների հետ միասին, այնպես որ ցանկացած հիմնախնդիր, ցանկացած խնդիր, ցանկացած մարտահրավեր միայն աշխատանքի միջոցով կարող ենք լուծում տալ։ Եվ ընդհանուր առմամբ, անկեղծ ասած, մենք բոլորս մի գործ ենք անում, հանուն մեր ժողովրդի, հանուն մեր համայնքի, հանուն մեր հանրապետության, ուղղակի գործառույթներն են տարբեր։ Եվ այս պարագայում ճիշտ աշխատանքի դեպքում ինձ թվում է չկա մի մարտահրավեր, որ մենք ի վիճակի չլինենք միասին հաղթահարելու։ Եվ նման վիճակներում պետք է, որ էլ ավելի ճիշտ համախմբվենք, պետք է, որ էլ ավելի ճիշտ անցնենք այս ճանապարհը, և ես վստահ եմ ու համոզված, որ մենք ժողովրդի հետ ցանկացած հիմնախնդրի լուծում կգտնենք։ Այնպես որ այս սոցիալական խնդիրներն էլ ես կարծում եմ ժամանակավոր են, բայց որպեսի լուծում տանք իրոք լուրջ աշխատանք է պետք, հատկապես Վանաձոր քաղաքում մի փոքր խնդիրը այլ է, որովհետև այստեղ գործազրկության թիվը համեմատաբար մնացած քաղաքային համայնքների մի քիչ ավելի մեծ է։ Եվ այս առումով մենք նույնպես ունենք բազմաթիվ ծրագրեր, կապված թեկուզ միջին և փոքր բիզնեսին, որով ես հեռանկար եմ տեսնում։ Ընդհանրապես զարգացած եվրոպական երկրներում փոքր միջին բիզնեսի աշխատողների թիվը կազմում է շուրջ 40-50% տնտեսության մեջ, ընդհանրապես կամ տնտեսության աճի տեմպերը, եթե ի նկատի ենք ունենում, դա կազմում է մոտ 40-50% տնտեսության մեջ։ Մեր մոտ այդ թիվը շատ պակաս է, շուրջ 20%, դե տեսեք, թե ինչ մեծ պոտենցիալ կա, որ մենք կարող ենք օգտագործել։ Շատ կարևոր է նաև, որ մենք կարողանանք այդ երիտասարդ մեր կադրերին հնարավորինս ճիշտ ճանապարհ տարբեր ոլորտներում, այդում նաև բիզնեսում, որ նրանք իրենց տեղը գտնեն փոքր միջին բիզնեսում, որովհետև բոլորը գրեթե ձգտում են կամ արդյունաբերություն, կամ պետական պաշտոններ։ Այնպես որ ես կասեի, որ ճիշտ օգտագործել բիզնեսը նաև անձնականի համար շատ ավելի կարևոր է, քան պետական որևէ մի պաշտոն։ Շատ բարի, մեր հեռուստաընկերության Ֆորտնայի անունից շնորհավորում ենք ձեզ մարզպետարանի աշխատակազմին տոների կապակցությամբ և միակ գլխավոր մաղթանքը արդյունավետ աշխատանք այն գործերի շարունակություն, որոնք սկսել եք։ Գուցե նաև փոքրիկ շնորհավորանք ձեր կողմից, ձեր ուղերձը քիչ անց հարարցակվելու է Ֆորտնայի եթերում, այնուամենայնիվ այդ հնարավորությունը ևս կա։ Ես ուզում եմ նախ ձեզ շնորհավորել և շնորհակալություն հայտնել այս բացառիկ կարճ հարցազրույցի համար։ Անկեղծ ասած, լրատվության հետ շատ կարևոր է մեր աշխատանքը, որովհետև մեր աշխատանքը դուք եք լուսաբանում և բնականաբար անաչառ ցանկացած հաղորդաշար ժողովուրդը գնահատում է։ Ես ուզում եմ նաև առիթը օգտագործել շնորհավորել մեր հայրենակիցների ամանորը և սուրբ ծնունդը։ Թող 2016 թվականը շատ ավելի լավ տարի լինի, քան 15-ն էր, որովհետև 15-ին իհարկե ունեցանք, արձանագրեցինք բազմաթիվ հաջողություններ, բայց դրա կողքին ունեցանք նաև լուրջ բացթողումներ, խնդիրներ, հիմա չեմ ուզում կապեմ ինչ-ինչ բաների հետ, համենայն դեպս այդ բացթողումները իր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները ունի նաև, բայց ես նորից եմ կրկնում և ցանկանում եմ, որ մեր ժողովուրդն էլ լավատեսությամբ լցվի, որովհետև ասում են, ինչպես նոր տարին դիմավորում ես բարձր տրամադրությամբ, այնպես էլ ամբողջ տարին անցնում է։ Մեր ժողովրդին ես ցանկանում եմ բարձր տրամադրություն, բարձր տոնական տրամադրություն ամենակարևորը, և մի փոքր ավելի համերաշխություն, բարիություն,
որ ինչ որտեղ պակասում է վերջին տարիներին։ Եվ ես վստահ եմ ու համոզված, որ գալիք տարիները մեզ համար շատ ավելի պայծառ տարիներ են լինելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։